Մի հատ էս գեղեցկություններին նայեք, մեկը մեկից սիրուն և այստեղ նայեք, ես են դեսերտներներ, գլազուրապատել եմ, գլազուրով եմ այսպես թաթախել, ինքս հենց նայեք ինչ չորա, որ ընտիր ստացվել, իսկ այստեղ նորից պատվեր, պատվերս պատվերի հետևից գալիս է Գյորգին, օրվա մեջ 2-3 անգամ ագնում վայլբերից գալիս, հեսա բացեմ, նորից ամբոքսինգ, երեխեքը պաղպաղակն են վայելում, նու պաղպաղակ չի, դեսերտ է, շուտով միասին պաղպաղակ պատրաստենք, աղջիկեք ջան, համով է? Երին այ դեսերտը, ես մեկը, որ սենց գլազուրապատ է, ինքը շատ շուտ չի հալվում, էլի, լայչացրել, ահա, ես էսպես, էսպես, ամանների հեղուկ է, ծմերուկ է, լը մի հատ հոտը կաշենք, ու երեխեք հոտը մի բան արժե, ես ինչ անուշ է բուրում, ոնց որ բնական ծմերուկը ստեղ լինի, իսկ հիմա, սենց միասիրուն կծում ենք, Շատ մի հատ խրխրտունը լսեք Իսկ համով է Անմահական Վայ չուտողին Աղջիկեք ջան, պանիր ենք պատվիրել 5 կիլո ու կես է ու ավել է 5 կիլոից որ վերջապես պանիր եկավ հասավ մեզ Պանիր չեմ ասել, ընտիր պանիր յուղալի առանց զծելու, առանց որևէ այսպես սերը հավաքելու հոտ է եկավ անուշ իր վերջը անգամ ետ եմ օրեի դեկտեմբերին, չէ? Հալա ինչ ծոք պանիրը ժողովուրդ ջան, հա? Հալա նայք Անտիրո Ինչը, աղոն ենք մի պաշկակա Հալա նայք Գյորգի լտես Սիրունություն Հիմա պետքա սիրուն կտրեմ ու ինչքան անհրաժեշտ է վերցնեմ, մնացածները սարցախցիկ տեղափոխեմ հենց որ պետք լինի արդեն կհանեմ փառք Աստծո այն վակուումային ապարատը ունեմ սիրուն վակուուման եմ տնեմ սարնարան Չէ, սարցախցիկ է պետք է մի օր շուտ հանում ես հետա գալի նույն պանիրն է, ինչ պետք է եղնի Հե? Մարազիտ կադիր պանի մեջ Սելաֆոնը վակուուման եմ, որ հոտ մոտ չկպնի
Բարի առավոտ սիրուններս, առավոտ շուտ, արթնացա, սուրճ խմեցինք, Գյորգին Մարիային տարավ մանկապարտեզ եկավ, այսօր Արսենին չուղարկեցի, որ ուրբաթ էր, երեխեն հանգիստ քնած էր, էլ չարթնացրեցի, հիմնականում ամեն օրը հանգիստ քնած, ուղղակի քանի որ այստեղ սենց մի փոքր, ինչպես ասեմ, արձակուրդ են տվել, հա, կարող եք ուղարկել, կարող եք չուղարկել, ասեցի լավ դե, թող երեխեն տանը մնա քնի։ Եկա հողամաս, վլոգս այսինքն առավոտ շուտ մոնտաժի տեղադրեցի մեծ ալիքում, եկա հողամաս, արդեն սկսել էի քախանը ու նորից այս անձրևը եկավ։ Եթե հիմա այս քախանի դեմը չառնենք, չմաքրենք, հլը նայեք, ընդեղ մաքուր պլպլան, այստեղ սենց ամբողջը խոտի մեջ կորած է։ Արդեն սկսել էի քախանը, ահա սենց մաքրում էի ու նորից այս անձրևը եկավ։ Չի թողալու մարդ նորմալ գործ անի։ Մի 2 րոպե սպասեմ, եթե չգա, նոր կանցնեմ քախանի։ Այստեղ 5 մարգա մնացել, որպեսզի լոբին ցանենք եւ վերջացնենք։ Հիմնականում շատ էինք անձրև ուզում, որպեսզի ջրվի լոբին, բայց լավ ջրվեց ցանելուց հետո։ Հիմա կարտոֆիլն է։ Ընտիր դուրս է եկել, նույնիսկ արդեն ժուկն է սկսում իր գործը անել, պետքա քախանեմ, որ նոր սրսկեմ։ Չէ, կտրեց։ Փառքդ շատ աստվածաշան, մի հատ լավ արև բացի գործ անեմ։ Մարդել ուզեն աշխատի ու չկարողանա աշխատել, հա։ Այս սենց 3 մարկ մի անգամից բարձրացնեմ, որպեսզի հեշտ լինի, էլի շուտ վերջացնեմ։ Նու քանի մարկ է բարձրացնեմ, նույն ժամանակն է գնալու։ Ուղղակի որ այսպես մեծ տարածությունով եմ տարնում, արդեն հանգիստ եմ լինում, որ մաքրվում է, էլի։ Ահագին խոտ է դուրս գալիս։ Հələ նայեք։ Ինչևից աղջիկներս մեզ բոլորիս հիանալի օր եմ մաղթում, ամենակարևորը բարձր տրամադրություն, առողջություն, խաղաղ երկինք, իսկ մենք անցանք գործի։ Աղջիկեք ջան տուն եկա, ահա որ ցեխա, տրորվում է, հետո բուկ տալը շատ դժվար կլինի։ Հիմա ինչ ենք անում, կոֆե տնենք, մի հատ կոֆե խմենք ու անցնենք մեր մնացած գործերին։ Մի հատ էս գեղեցկությունը վայելեք։ Եկեք աղջիկեք ջան։ Գնամ լովա սկսել հավաքել, ես անձրևը կգա։ Եղանակը չի թողնում մարդ գործ անի։ Սիքեք։
Աղջիկներ ջան, այստեղ Արսենի սիրած ժարիկն եմ պատրաստում։ Կարտոֆիլը կեղևազերկում եմ, էփում եմ, հետո մեջտեղից այսպես երկու մասի եմ բաժանում ու ժարիտ եմ անում։ Այս ձևա սիրում ուտել։ Եթե այն տեսակ եմ անում, ուտում է, բայց արդեն ոչ այն ձև ինչպես որ պետք է։ Այսինքն սիրուն կարմրաթուշ ժարիտ է լինում։ Նայեք։ Հիմա ինքը չգիտի, որ պատրաստում եմ, այսա կանչեմ, իր ռեակցիան տեսեք, ոնց է ուրախանում։ Երեկ այն տեսակ ժարիկներ պատրաստում, նույնիսկ կեֆիրով եմ պատրաստել։ Ասում է, համով չի տենց, ահա, ես կոմն է կարմրի ու արդեն կարան վայելեն։ Վայելելու են մաղադանոսով, պանիրով, մի հատ ստեղ նայեք, մածուն եմ մերել, ու տեսեք ինչ ընտիր մածուն աղջիկեք ջան։ Նայեք ինչ ամուր է։ Սերի համար գժվում եմ, դուք սիրում եք սերը, թե ոչ։ Ես շատ եմ սիրում։ Իրանք ինչ ուտեն չուտեն, պետք է պարտադիր մածունով ուտեն։ Շատ են սիրում մածուն։ Այն որ ձեռքները ճար լինի, սուպի մեջ է մածուն կավելացնեն։ Մինչև իրանք հաց ուտեն, ես հյուրասենյակը ամբողջովին կքանդեմ։ Խոլը պետք է առաջ բերեմ ձիվանը, հետևը սրբեմ, մաքրեմ, երկար ժամանակա չեմ մաքրել, հաց ուտես, հեսա կուտես բալես։ Վերջապես աղջիկեք ջան, ննջասենյակը մաքրվեց, ահա որ փոշի էր նստած, են որ հենց անձրևա լինում, որ տանն ես մնում էլ դուրս չես գալիս, արդեն ավտոմատ բոլոր են մանր գործերն էլ քո աչքին երևում է։ Իսկ որ դրսում գործ ես ունենում անելու, ավտոմատ էլ տան գործերը աչքիդ չի երևում։ Այնքան որ մի հատ սենց էլ սահան մաքրում ես ու անցնում ես հողամաս։ Իմ դեպքում ես այդ ձև եմ մաքրության ժամանակ մաքրություն եմ անում, գործի ժամանակ դրսում գործ եմ անում, հիմնականում տան գործի վրա չեմ կենտրոնանում։ Իսկ քանի որ դրսում այսպիսի եղանակ է, հա? Արի պաչը։ Երեխեք եկան, պաչեցին, ասեցին ապրե շատ համեղեր մամ ջան, մի խոսքով գնացին, ասի գնացեք ձերերես լվացեք, նոր եկեք։ Հիմա երկ օրա դրսում լավ անձրև է գալիս, նորից էլի անձրևային եղանակ է, դե բնականաբար ես չեմ նստելու, չեմ քնելու, հեռախոսում օրս չեմ անցկացնելու, պետքա տան գործերը անեմ ամբողջը։ Այսօր սենց բոլոր անկյունները մաքրել եմ, այն կոմը, այս կոմը բոլորը։ Հալիները նույնպես սրբեցի, հիմա անցնում ենք հյուրասենյակ։ Հյուրասենյակի վարագույրը պետքա հանեմ։ Այստեղ իրանք արդեն մաքուր են։ Հիմա այն սպիտակը կհանեմ, կլվանամ, նորից կտեղադրենք, կկախենք իրար հետ։ Այստեղ սեղանի սփռոցներ, չգիտեմ, ուզում եմ փոխեմ։ Գյորգին ասում է պարապես մնում, կամ վարագույր ես փոխում, կամ սփռոց ես փոխում։ Մի բան անում ես։ Բայց դե ես սիրում եմ փոփոխություն իմ աչքին, չեմ սիրում ամեն ինչ նույն ձև լինի, միանման լինի, միապաղ լինի, ես սիրում եմ անդադ փոխել, ինչ անեմ, ես էլ այդ ձև եմ։ Ասում եմ ընդունիր ինձ այնպես, ինչպես որ ես կամ, ես սիրում եմ փոփոխություններ։ Ահա, Էլինայի կառավատն ենք շուտով փոխելու, որովհետև էլի ինքը ճոճորելով չի քնում, գիշերները չի արթնանում, ընդհանրապես տակը չի շիկ, ոչ մի բան չի անում, հանգիստ իր համար քնում է, առավոտյան արթնանում է, տակդիր չի հագնում իմ աղջիկը, արդեն 1 տարի է, հա, 1 տարի է Հայաստանից եկա, ու այդ ժամանակվանից արդեն Էլինային տակդիրից կտրել եմ, չէ, եփեր, նկարահանել եմ այդ ընթացքը, որ արդեն Էլինային տակդիրից կտրում եմ, ու որ իմանում են Էլինան տակդիր չի հագնում, զարմանում են, բայց զարմանելու ոչ մի բան չկա, ընդհանրապես իմ երեխու հագը տակդիր չեն տեսել, երբ ինքը արդեն սկսել է ման գալ, իսկ ինքը ման ա եկել իր ծնունդի օրը, որ դարձել է 2 տարեկան,
Տարի 8 ամսական էր, տարի 9 ամսական էր, արդեն ես իրեն կտրեցի տակդիրից։ Այսպես անցանք, դուրս եկանք այստեղից, լույսը անջատեցինք, անցնում ենք հյուրասենյակ։ Հյուրասենյակում այսպիսի իրավիճակ է, դե բնականաբար այնտեղից մաքրելով գալիս եմ, այնտեղ ինչ կա չկա դուրս հանեցի, մաքրեցի, հիմա անցնում ենք այստեղ։ Վարագույրները հանեմ, լուսամուտները սրբեմ, դիվանը առաջ քաշեմ, սրբեմ, շորը փոխեմ եւ այլն։ Լիքը գործ ունեմ անելու, հալիները պետքա լվանամ, ձեռքի տեղեր կա, շուշեղեններն էլ եմ ուզում թարմացնեմ, ճիշտ է փայլում է, բայց ուզում եմ հալիները որ լվանամ, ներսն է պարտադիր լվանամ, մի հատ նորից թարմանամ։ Դե ինչ սիրուններս, անցանք գործի, մոտիվացնում եմ ձեզ, վեր կացեք, անցեք գործի իմ հետ, երկար ժամանակ մոտիվացիոն տեսահոլովակ չկա, որ արդեն դեղին քարտ եմ ստանում, Աննա ջան, մաքրություն ենք ուզում, Աննա ջան, ես էլ եմ ուզում աղջիկեք ջան, այսօր էդ օրն է, մաքրության, չգիտեմ ինչ ծիտ է եկել, նայեք խփելա գնացելա, երևի զգուշացնում էր էլի, որ ինչ պետք է լինի, զգուշ կլինեք, բայց դե եղավ պրծավ, հիմա արդեն այդ չորանոց վախենալով եմ գնում գալիս, կարելի ասել օրվա մեջ մի անգամ կամ մտնեմ, կամ չմտնեմ, սիրտս կանգնում է, աչ ու ձախ նայելով գնում եմ, դեղը անպայման աղջիկեք ջան կբերեմ, կտեղադրեմ, ձեզ էլ նկարը ցույց կտամ, գրել էին աղջիկներ ջան, Աննա ջան, դու խելացի աղջիկ ես, ինչու ես վախում, ոնց թե ինչու եմ վախում, բա որ փաթաթվի բերես, ոնց ինչ է, ինչ պետք է ես անեմ, կամ ասում են մեր տան մոտերն էլ ենք տեսել վախեցել են, կամ ասում թողեք եկեք Հայաստան ապրեք հանգիստ, այդտեղ օձերը շատ են սողունները բան, բայց Հայաստան է կա սողուններ, հենց չի որ Հայաստան չկա, հիմնականում մենք առաջ որտեղ ապրում ենք, այդտեղ էլ կար տնական, այդպես այդտեղ նստած էր, դե անունը չտամ, ասում են ինչ անունը շատ է տալիս հայտնվում է, երեք մեկնաբանությունները համ կարդում եմ, համ ծիծաղում, ասեմ Գյորգի, ասում են ինչի անունը շատ է տալի, կատարվում է, ասում է դե ճվա 10 միլիոն, թող հայտնվի քո դեմ, հիմա անընդհատ 10 միլիոն եմ կրկնում, որ 10 միլիոնը հայտնվի, ահա, հետ էլ այդպես, դուք էլ կրկնեք կհայտնվի, անցանք գործի ծաղիկները տանեմ, լոգասենյակ, մի փոքր կատակեցինք, խոսեցինք, մեկնաբանությունների հետ կապած, չնայած մաքուր են, լողանալու կարիք չեն զգում, այդքան է փոշոտ չեմ, բայց մի հատ թարմանան, հա, հլը տեսնեմ, չէ, լավ են, չէ, բայց կտանեմ մի հատ, ոնց էլ նայում եք, փոշի կա, որովհետև խորքային մաքրություն չեմ արել, անցանք գործի,
Աղջիկներս մաքրելով եկա հասա խոհանոց։ Դե խոհանոցում այդքան շատ գործ չունեմ անելու։ Եղիկը հացկերան վերջացրեցին, սեղանն եմ մաքրել, հիմա կարելի ասել ուժասպառ եղած եմ, լվացքն եմ ծալել, որ պետքա փռեմ։ Հիմա ուղղակի տեղ ծալել եմ, հեսա տաշտի մեջ կտնեմ, դուրս կհանեմ։ Մինչև հիմա մի հատ կոֆե չխմեմ, էլ ոչինչ չեմ անելու։ Նեմ որ մի 5 րոպե հանգստանում ենք ու նոր անցնում ենք գործի։ Եկեք մի հատ կոֆե դնեմ, կոֆե խմենք։ Աղջիկեր ջան, այստեղ ծեռնոցներ եմ գնել, խոհանոցային եւ ոչ միայն, վալպրեսից եմ վերցրել, հիմնականում վերցրել եմ տորթերիս համար։ Ասեմ, գինը շատ մատչելի էր, 300 ռուբլի կարծեմ չկար, 200 քանիս էր այսպես, նո 300-ին չէր հասնում, 100 հատա շատ այսպես որակով անցած վլոգում արդեն ցույց եմ տվել, հələ նայեք ինչ լավն է։ Արտիկուլը կթողնեմ մեկնաբանությունների բաժնում, եթե ցանկանաք կարող եք գնալ եւ պատվիրել։ Խանութներում մի հատիկը ավելի թանկ են վաճառում, քան թե սենց սիրուն ուպակովկա այդն 100 հատ են, որ մինչև վերջանա նորը կպատվիրես։ Եկեք հիմա մի հատ կոֆե տնեմ, կոֆե խմենք, նոր անցնենք գործի։ Ամանները լվանալու, էլ ձեռներս չեմ մաշի, այն հեղուկներով։ Մի քանի հատ կտանեմ լոգասենյակ, դե բնականաբար խոհանոցի ձեռնոցը կմնա խոհանոցում, լոգասենյակինը լոգասենյակում, ընդեղից հետս աստեղ չեմ բերի, էլի մի 5 զույգ ընդեղ կպահեմ վաննաներ մաքրելու փայլացնելու համար։ Այդպես վերցրեք, շատ մատչելի է, շատ հարմար է ու շոտ է, էլի գինը իսկապես են, որ անսպասելի էր ես գնով։ Ամաներն եկը լվանամ աղջիկեք ջան, լվասկս կփռեմ։ Եկար։ Կաղա կոֆե խմես։ Իյո, մամասը մի բան ասա։ Ասա։ Խանութ ես ուզում գնաս։ Չգիտեմ որ ես երբ կգնանք, պապան երբ տուն գա։ Պապասը նոր չի օգալում։ Բա հիմա մենք ոնց գնանք, վալես դուրսը ցե, խանձրե։ Տաքսի կանչե։ Տաքսով գնանք, բայրը հա։ Չգիտեմ։ Հա? Ո՞նց է սուսեցի։ Մի փչացրի մամային։ Հա? Երեկին չկա։ Երեկի ինչ պետք է անես դու։ Եվ պամանա, միջև կոֆե սեփի։ Այդքան լվանամ հանեմ։ Որ հանգիստ նստեմ խմեմ։ Դուք էլ իմ բնավորությունն ունեք, թե չէ, հələ ասեք տեսնեմ։ Միջև չանեմ չեմ ուտի, միջև չանեմ չեմ գնա, միջև չմաքրեմ չեմ հագնի։ Այդ այնց ուղեղս միշտ ուզում է, որ ամեն ինչ իր տեղում լինի, աղջիկեք ջան։ Կարևորը իմ ուզածով, մաքրելով եկա, բոլոր անկյուններով, մաշճակալների տակով, թե չէ, էլ արդեն, որ ասում է կեղտը հել է գնում էր էլի տան մեջ, անդադ դուրս, ինչքան էլ ուզում ես լավ գործ արա, այս ձև չես կարել իմ մանրակրկիտ աշխատես։ Դրա համար էլ երեք Գյորգին հնենց վեճ թակավես ձեռնոցներից մեկը, տեսահոլովակում տեսել էր ոնց են հագնում, բայց սիմպաթիչնի է, չես սիրուն հլը։ Ես ձև։ Անցանք գործի։ Ասաննա ջան անցնես գործի, կոֆետ արդեն էրպեց։ Վաղտ է կխմեմ նոր կանը, կզանգենք մի հատ մամային, տեսնենք ուզում ասոր թե ոչ։ Երկու մամանեիս հետ է խմում եմ, մեկս կեսուրս է, մյուսը մամաս։ Մամաս զանգում, ասում մի հատ կոֆե չխմենք, ասում եմ խմենք։ Կեսուրս է զանգում, կոֆե չխմենք, ասում եմ խմենք, տալս է զանգում, կոֆե չխմենք, ասում եմ խմենք։ 3 հատ օնլայն եմ խմում, 4-րդը ձեզ հետ, 5-րդն էլ ամուսնուս հետ առավոտները, բայց ես առավոտ չեմ հասցրել խմել։ Լավ է, ոնց տրենք, նենց է հանենք։
Տեսենց եկը խոսք կխմեն ինչ պետք է եղնի, որ շատ ծիծաղիկ վրես։ Սեք այ անմաճոնով ածերնով շանքատասում։ Yes։ Աղջիկներ ջան։